Իսկապես։ Իշխանափոխությունից հետո միանգամից քաղաքացիների համակրանքը նվաճած Վանեցյանի անսպասելի հրաժարականի լուրը մարդկանց ոչ միայն զարմանքն է հարուցել, այլև զայրույթը։ Ինքը շատ լավ աշխատում է։ ԱԱՑ-ի բնագավառում որպես ղեկավար, իրոք ինքը լավ աշխատում է։ Էդի այնց համակարգա զինվորական ազգային, որ մարդը եւի հասկացել է, որ իրա տեղը չէ, էլի։ Ցանկացածն է ճիշտ, էդի ճիշտ որոշումը։ Դա վեր աշխատում, ճանում է, որ ինչ որ բանի հասնի։ Չգիտենք ինչա կատարում, որ հիմա ստույգ պատասխան տակ, հասկանում եք։ Բոլոր դեպքերում չեմ կարծում, որ լավ է դա, որ ուրեմն մի բան կա ներսում, ինչ որ բաներ կան, որ ի նպաստ չի, էլի։ Գիտեմ դա իրաց ներքին խոհանոցի ինչպես է, բայց ընդհանուր առմամբ ես իրա ծառայությունը լավ եմ գնահատում։ Վանեցյանի մտերիմ ընկերը ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանը ավտոմեքենայի մեջ է լսել հրաժարականի մասին։ Գիտեր, որ հրաժարականի դիմում գրել է, բայց լրագրողների հարցերին, թե ինչ էր ակնարկում իր խոսքում ինքը Վանեցյանը, ազգային ժողովի փոխնախագահը չգիտի։ Չի ուզում գնահատական տալ ընկերոջ հայտարարությանը, բայց դրական է գնահատում նրա աշխատանքը։ Որովհետև իմ համար մի կողմից իմ ընկերն է եւ մյուս կողմից իմ երկրի ղեկավարն է, իմ քաղաքական առաջնորդը։ Ինձ համար ինքը կաշկանդված էր իր այս 1.5 տարվա գործունեության մեջ, իրավական։ Ես կաշկանդված բացություն չեմ նկատել։ Իսկ պատահական է Ռոբերտ Քոչարյանի գործով դատական նիստից 1 օր առաջ ԱԱՑ տնօրենի հրաժարականը։ Գիտեք ինչ, ամեն ինչ հետ կարող եք դա կապել։ Ասենք հիմա մարդ կլինի, ասի հիմա ուզում են ամուր սարից շեղեն կամ որևիցե մեկ այլ հարցի հետ կապված կարող են կապել։ Այդ դրանք հող կապակցված չեն։ Ես չեմ կարծում, որ կապվում են, չեմ կարծում։ Քաղաքագետ Երվանդ Բոզոյանի համար այնքան էլ անսպասելի չէր ազգային անվտանգության տնօրենի հրաժարականը։ Ասաց, նրա առջև քաղաքական խնդիրներ են դրվել վերջին ամիսների ընթացքում։ Կա կարմիր գիծ, որը Վանեցյանը որպես սպա չէր կարող հատել եւ քաղաքական գործիք դառնալ։ Բոզոյանը ակնարկում է, որ Վանեցյանի հրաժարականը կարող է լինել իշխանության սորոսական թևի ճնշման հետևանք։ Հիշում ենք, թե ընդհանրապես ինչ վիճակեր, ինչ մտնոլորտ էր ուժային կարուսների վերաբերյալ, ուղակի միջազգային հիմնադրամների շրջանակները ուղակի օրեն գրոհ էին սկսել այդ ուժային կարուսների հանդեպ, դուք հիշում եք այս ամենը, և տևական ժամանակ էինչ գնում էր այդ հակամարտությունը, և ես կարծում եմ, որ սա ինչ-որ իմաստով այդ հանգուցալուծման ձև էր սա, և կարելի ասել, որ Վանեցյանը այս պայքարի մեջ ինքը պարտվեց, բայց ես կարծում եմ, որ պարտվեց նաև պետականությունը, որովհետև այն ինչ որ մենք տեսնում ենք, ուղղակի խիստ մտահոգիչ է։ Քաղաքագետը մտահոգված է Հայաստանի պետական համակարգը էրոզիայի է ենթարկվում։ Վարչապետն էլ մնացել է երկու քարի արանքում՝ ազգային պետական շահը գիտակցողների եւ հեղափոխական շրջանակների։ Ովքեր որ համարում են, որ այս հեղափոխությունը չի ավարտվել եւ ավելի ռադիկալ քայլերի էին պահանջում, նրանք պահանջում են, որպեսզի Փաշինյանը գնա ավելի կտրուկ քայլերի, ոչ միայն ամուսար հետ կապված, այլ նաեւ օրենքների խախտման իմաստով եւ այլն եւ այլն։ Եվ այս իմաստով ինքը կանգնած է երկու քարի առանքում, բայց թե որ ճանապարհով կգնա Հայաստանը, այս օրվանից ես կարող եմ ասել, որ եթե ազգային պետական շահերը ներկայացնող շրջանակները չկարողանան վերականգնել Հայաստանի պետականությունը, մենք կանգնենք շատ լրջագույն խնդիրների առաջ։ Դրսի շրջանակները ըստ քաղաքագետի փորձում են օգուտներ քաղել ստեղծված իրավիճակից ուժային կառույցները թույլատնելու համար։ Բոզոյանը չբացառեց, որ առաջիկայում պաշտպանության նախարարի հրաժարականի հարց դրվի։ Կարնե Մանգասարյան, Նորա Շարբաթյան, Հայլուր։